Բոլորի շահը մեր դեմն է, մեր դեմն այս հարցում։ Հենց որ Վաշինգտոնում, այո, քննարկելու են Զանգեզուրի միջանցքը, քննարկելու են, թե այս թատրոնը քանի ամիս է շարունակվելու, մինչև ճշմարտությունը ասեն, որ այո, սա միջանցք է, այնտեղ Հայաստանի սահմանապահ չի լինելու եւ մաքսատուն չի լինելու, որտեւ եթե լիներ, այս մարդը կասեր, այս մարդու ձևը դուք գիտեք, նա սկզբից ասում է չէ, տենց բան չկա, մեր այսպես ասած ղեկավարին, այո, սկսում է տենց բան չկա, տենց բան չի եղել, մենք երբեք չենք տա, ոչ Ղարաբաղը կտանք, ոչ միջանցք կտանք, հետո դե լավ, կարող է պատահի տանք, կարող է չտանք, ով է ձեզ ասել, մենք տենց բան չենք ասել, հետո վերջում մենք իմանում ենք, որ տենց էլ եղել է։ Այդ նույն մեթոդով նա մեզ այս մուտիլովշիկ բանն էր, Բագրատյանն է, չէ՞, ասում, ճիշտ ասում։ Մուտիլովշիկ անընդհատ սենց քեզ խաբում է, 15 տարբեր բաներ է ասում են, con artist-ները կան, չէ՞, Ամերիկայում։ Այս սենց է անում, հետո վերջում տեսնում ես տվեց։ Մենք Մեղրին կորցրեցինք, մենք լավ ենք հասկանում, որ մենք հիմա Իրանի հետ սահման չունենք։ Իմ վրա հարձակվեց այդ բանակը, բայց ես ճշմարտություն եմ ասում, մենք Իրանի հետ էլ սահման չունենք։ Վաղը եթե միջադեպ լինի Ջերմուկում, վրացիները փակեն իրենց սահմանը, մենք Ղարաբաղի օրն ենք ընկնելու։ Մեզ որևէ մեկը օգնություն չի կարող հասցնել։ Դուք հասկանում